Նիկոլ Փաշինյանն ասում էր, այնքան բարեփոխում եմ արել, որ չեմ կարող բոլորը թվարկել, կարող եք մի քանի լավ բան հիշել, որ արել է։ Ինչն ասած Փաշինյանին հարցրեք, ես չեմ հետաքրքրում քաղաքականությամբ։ Պատերազմ ա եղել, ինչ բարեփոխում, պատերազմից հետո մի քիչ դժվարություններ կան, կամաս-կամաս կլնի երևի բարեփոխումներ։ Մի բան ասեմ, էլ ինքը դուխով էր մի քիչ, բայց հիմա ոնց որ էլ դուխով չի, տենց դուխով խոսում, ասենք ադրբեջանցիների հետ մի քիչ թուլացած ա, ճիշտ ա, պատերազմ պարտվել ենք։ Ձեր մաշկի վրա զգացել եք ինչ-որ բարեփոխումներ, որ կատարվել են։ Հա, դուսատալից վրա։ Բարեփոխումներից դուս է։ Չէ, բարեփոխում չեմ զգացել, ջղայնությունից։ Ինչից եք ջղայնացել։ Վիճակից, ինչից։